Հարցադրումը հետևյալը պետք է լինի, և այսօր այդ հարցը մենք պետք է քննարկենք. Արդյոք գործնականում, ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետությունում, մարդակենտրոն և մարդու իրավունքները հարգող պետությունում կարևոր է տեղեկատվության ազատության իրավունքը։ Կարծում եմ, այս հարցի պատասխանը միանշանակ է. Հնարավոր չի ունենալ ժողովրդավարական պետություն, որտեղ տեղեկատվության ազատությունը երաշխավորված չէ։ Հնարավոր չէ ունենալ իրավական պետություն, որտեղ քաղաքացին չունի տեղեկություններ փնտրելու և տարածելու ազատություն։ Հնարավոր չէ ունենալ կոռուպցիայից ազատ պետություն, որտեղ մենք չունենք թափանցիկ և հաշվետու պետական կառավարման համակարգ։ Իրավական կարգավորումներից զատ ուզում եմ երկու բառ խոսեմ նաև այս իրավունքի գործնական նշանակության մասին։ Պատահական չէ, որ այսօրվա միջոցառման անվանման մեջ օգտագործված է տեղեկատվության մատչելիության եզրույթը։ Սա նշանակում է, որ տեղեկությունները պետք է ոչ միայն ազատ լինեն տրամադրման համար, այլ նաև պետք է տրամադրվեն մատչելի հայցողին հարմար ձևաչափով, կրիչով։ Այս գործնական հարցերը կարծում եմ շատ կարևոր է, որովհետև տեղեկատվությունը այն պրոդուկտն է, որը պետք է տրամադրվի ճիշտ ժամանակին և ճիշտ ձևաչափով, այլապես այն կորցնում է իր նշանակությունը։ Կառավարությունը տեղեկատվության ազատությունը միշտ պահում է ուշադրության կենտրոնում։ Մենք գործընկերների հետ աշխատանք ենք տանում պետական կառավարման համակարգը ավելի թափանցիկ և արդյունավետ դարձնելու ուղղությամբ։ Վերջին ժամանակաշրջանում փոխվել են համապատասխան օրենքներ, ստեղծվել են կառուցակարգեր, ներդրվել են էլեկտրոնային ժողովրդավարության գործիքներ։ Ուզում եմ միայն նշել, որ մենք ունենք արդեն էլեկտրոնային գործիքներ 3FSTM-ը, որը որ հնարավորություն է տալիս դիմումներ, բողոքներ, հարցումներ ուղարկել էլեկտրոնային եղանակով։ Մենք ունենք էլեկտրոնային գործիքներ, որոնց միջոցով կառավարությունը հնարավորություն է տալիս մասնակցել պետական քաղաքականության մշակմանը, իրավաստեղծ գործունեությանը, ռեալ ժամանակում ստանալ որոշակի տեղեկատվություն։ Միևնույն ժամանակ ուզում եմ շեշտել, որ այս ոլորտում շատ և շատ անելիքներ դեռևս ունենք։